ասում են, որ նա քտրական վերաբերմունք է հաշվանդամություն ունեցող մարդկանց նկատմամբ։ Դուք այս մասին ինչ կարծիք ունեք, կարծում եք քտրական վերաբերմունք է։ Ես իմ կարծիքը հայտնել եմ իմ դիպորոշումը եւ նշել եմ, որ մենք հիմա քննարկումներ ենք իրականացնում ծրագրի հեղինակների հետ, այդ թվում ներգրաված է MIP-ը, Արտգործ նախարարությունը, եւ կարծում եմ, որ մենք այդ ծրագիրը իրականացնենք այն տեսքով, որը որ չի հակասի ներառման սկզբունքին պետության քաղաքականության։ Այսինքն ծրագիրն այս տարբերակով չի ընդունվում։ Այս տարբերակով ես խնդիր եմ տեսնում եւ մենք բոլորս խնդիր ենք տեսնում դրա մեջ, ռիսկեր կան եւ քանի դեռ ռիսկեր կան, մենք պետք է քննարկենք, որպեսզի այդ ռիսկերը վերացնենք, կանխարգելենք բոլոր ռիսկերը։ Իսկ որ կետերը պետք են դուրս գան, որ այդ ռիսկերից ազատվեն։ Համատեղ բնակության, այսինքն բնակավայրեր ստեղծելու հաշմանդամություն ունեցող անձանց կամ խոցել այդ խմբերի համար առանձին բնակության վայր ստեղծելու կետերը, որովհետեւ մենք այստեղ հանդիպենք տեսնում եւ մենք առաջարկում ենք տարածքը օգտագործել կրթական, սոցիալական զբաղվածության ծրագրերի համար, ուսումնական, մասնագիտական հմտությունների զարգացման համար, իսկ բնակության, եթե մենք կարիք ունենք մեր քաղաքացիներին աջակցելու իրենց բնակավայրի հետ կապված բնակարանի, ապա այս դեպքում մենք պիտի օգնենք իրենք, որ իրենք այդ խնդիրը լուծեն իրենց համայնքում, ոչ թե մենք իրենց բերենք այդ Տեսնում եմ, որ անգամ Երևանում դպրոցների մեծամասնությունը հարմարեցված չէ հաշմանդամություն ունեցող անձանց։ Ինչ եք կարծում, այս պարագայում այդ քաղաքը լուծում է։ Առանձնացված որևէ քաղաք, որևէ հաստատություն, որևէ դպրոց չի կարող լուծում։ Բոլոր ծրագրերը, բոլոր ծառայությունները, բոլոր հավաքականությունները պետք է ներառական լինեն բոլորի համար։